Շարունակում է առավոտ լուսոն Սիելիեր ուստադիտողներ, տնտեսական լուրերը դիտեցինք, իսկ առաջիկա ռոպեների ընթացքում մի շատ հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու տաղավարում մեր հյուրի հետ։ Մենք պարբերաբար անդրադառնում ենք Սփյուռքի խնդիրներին ու ներկայացնում հայրենիքից դուրս ապրող հայերին միավորող կազմակերպություններ։ Բելգիական Սփյուռքը Սփյուռքն ամենախոշորներից մեկն է Եվրոպայում։ Ավանդական Սփյուռքն այստեղ ձևավորվել է ցեղասպանությունից հետո, սակայն 90-ականներից սկսած Բելգիայում հայկական համայնքը համարվել է նոր տեղափոխված հայերով։ Ինչ հոգսերով են ապրում բելգիահայերն ու որ թեմաների շուրջ են համախմբված, ինչպես է հայկական մշակույթը միավորում օտար ափերում բախտ որոնող մեր հայրենակիցներին, այս հարցերի մասին խոսենք Բելգիայի հայկական կազմակերպությունների ընդհանուր համակարգող Շահնուր Մինասյանի հետ։ Բարի Լույս։ Բարի ձեզ։ Բարի Լույս, շնորհակալություն, որ եկել եք։ Ոնց հասկանում եմ, Բելգիայում եք ապրում։ Այո, արդեն 15 տարի, 99 թվականից մշտապես տեղափոխվեցինք այնտեղ։ Եվ արդեն 2001 թվականին Անտվերպեն քաղաքում, որը Բրյուսելից հետո երկրորդ նաև մեծությամբ, ստեղծեցինք հայկական բարեգործական նուարդ մշակութային միությունը հայրիկիս Գևորգ Մինասյանի գլխավորությամբ։ Արդեն 2002-ին ստեղծեցինք մեր լրագիր, այն ժամանակ միակ հայատար ամսաթերթ ներառությունը Բենելյուքսի երկրներում, որը ամսական պարբերական է և իր մեջ ներառում է հասարակական, մշակութային, նաև ինչ-որտեղ քաղաքական նորություններ։ Հաջորդ քայլը մեր եղավ 2003 թվականին ստեղծեցինք հայկական պարերի անսամբլ, որպեսզի կարողանանք մեր պարով, մեր 1000-ը մշակույթով ներկայանանք Բելգիային։ Իմիջիայլոս մեր պարախումբը ճանաչվել է Ֆլանդրիայի լավագույն երիտասարդական պարախումբ։ Այդպիսի գործունեություն, հետո 2003-ին մեծ ջանքերի գնով, մեծ դժվարություններով Անտվերպեն քաղաքում իրենց ամենամեծ եկեղեցում տեղադրեցինք հայոց ցեղասպանության զոհերի նվիրված խաչքար։ Եվ ամեն տարի որպես ավանդական միջոցառում սեպտեմբերին անցկացնում ենք հայկական մշակույթի օրեր, փառատոն, պարային փառատոն, նվիրված Հայաստանի անկախության տարեդարձին սեպտեմբերին։ Շատ լավ, տեխնիկական էսպիսի հարց, ինչպես եք հասնում, բնականաբար պետք է աշխատեք, հա, նաև գումար վաստակեք այն օտար ափերում, ինչպես եք հասնում եւ աշխատանքի գնալ եւ կազմակերպել մշակութային էսպիսի իրադարձություններ եւ հայկական խաչքար տեղադրել, շատ ժամանակ է պահանջում, չէ՞։ Այո, բավականին ցավոտ հարց է, փաստորեն այնպես է ստացվել, որ չունենալով բավականին ֆինանսական եւ այլ լծակներ, մենք չենք կարող այսօր որևէ մեկին մշտական վարձատրությամբ աշխատանքի վերցնել, որպեսզի նա զբաղվի հարցերով եւ բոլորս այնտեղ ենք հասարակական հիմունքներով, որ ունի դրական եւ նաեւ բացասական կողմեր, այսինքն դրական այնքանով, որ հիմնված է զուտ ենտուզիազմի վրա, եթե ինչ-որ մեկը դա անում է, նշանակում է անում է ամբողջ հոգով եւ սրտով, բացասական այնքանով, որ մարդը աշխատանքի անու վերջի վերջո պետք է վարձատրվի։ Հասնում ենք երեկոյան օրվա ընթացքում շաբաթ-կիրակի նման միայն ռեժիմով եւ բավական գործունեություն են կարողացել ծավալել Անտվերպենում եւ ամբողջ Բելգիայում։ Շահնուր, մինչ կխոսենք ձեր ծավալած գործունեության մասին առանձին, մի հարցի անդրադառնանք, այ մի խումբ հայերին կարելի է բաժանել երկու մասի։ Մի խումբը, երբ գնում են արտասահման, հա, շարունակում են ապրել իրենց անձնական կյանքով, շփում չպահել համայնքի հետ, եւ կա մի խումբ հայեր, ովքեր գնալով արտասահման միանգամից ամեն ինչ անում են, թե փոքրիկ կազմակերպություն ստեղծել, խմբակ ստեղծել, հասարակական, հա, գործ նույնություն ծավալել։ Ինչու որոշեցիք, հա, ոչ թե ապրել ձեր անձնական կյանքով, աշխատել, ընտանիք հարազատներ, այլ նման ինչ որ կառույց ստեղծել։ Հասարակական կյանքի հանդեպ ունեցած իմ հետաքրքրությունները, այսինքն այդ միկրոբները, հա, որ կրծում են հոգիդ եւ մղում դեպի այդ հասարակական դաշտը, իմ մեջ էլ դեռ միչեվ մեկ բերել այստեղ ուսանողական շարժման բավական ակտիվ ներկայացուցիչ եմ եղել, ուսանողական խորհրդի նախագահ եմ բուհում եւ այլ եւ այլ։ Այսինքն նույնը հայրս երկար տարիներ աշխատել է մշակույթի բնագավառում, եղել է Արագածոտի հոսպիտալանում կրթության մշակույթի վարչության պետ, ունեցել ենք միություն, կազմակերպել ենք Հայաստանը 93 թվականին առաջին։ Այո, այսինքն սկիզբը այստեղից է եղել։ Մեծ գործունեություն ենք ծավալել միջև մեկ Բելգիա գնալիս, կուն առաջին միջազգային պարի փառատոնը 93 թվականին եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ տեսակը, եթե այդպեսին է, թեկուզ Անտարկտիդայում էլ լինենք, ինձ թվում է ինչ-որ գործունեություն պիտի որ ծավալենք։ Իսկ ինչ է նշանակում նման գործունեություն ծավալել օտար հողում, որտեղ ամեն ինչ ամեն ոք անծանոթ են, փակ են շատ ու շատ դռներ, որոնք միգուցե բաց լինեին Հայաստանում։ Նայեք, իհարկե մի համայնք մեծ, ովքեր օգնել են ձեզ, աջակցել կամ օգնում ու աջակցում են այն երիտասարդներին, ովքեր ցանկանում են օտար հողում ինչ որ բան անել, կա նման բան, օրինակ Բելգիայում։ Երբ որ 99-ին մենք տեղափոխվեցինք, կային արդեն որոշակի հայկական կառույցներ, ավանդական կառույցներ, նաև կուսակցական, ցավոք գիտեք, իրենց այդ շփումը եւ ընդհանուր գործունեությունը ծավալելը մենք շատ փորձեցինք, բայց բավականին դժվար է, ասենք իրենց հետաքրքրությունները, իրենց պատկերացումները հայկական հարցի հանդեպ
Սա Սփյուռքի առաջին սերնդի։ Առաջին սերնդի, որ ինքնին նաև բազմաշերտ է, այսինքն կան միջև ցեղասպանությունը գաղթած է, կան ցեղասպանության ալիքից գաղթած է, նույնիսկ հետո արդեն 60-ականների Լիբանանից, 70-80-ականների Պակիստանից, այսինքն այդ նույն պայմանական, եթե կոչենք հին հայերը, ինքնին նաև բազմաշերտ է։ Նրանց հետաքրքրությունները ցավոք հիմնականում սահմանափակվում է ցեղասպանության ճանաչման շուրջ, ես վերջերս զրուցում եմ նրանցից մեկի հետ, ինքն ասաց, ես միայն ապրիլի 24-ին եմ հայ։ Ինքնին ապշեցուցիչ եւ ցավալի փաստ է, դա հայը պիտի շարունակական լինի, հայը պիտի ամենօրյա գործունեությամբ հայ լինի։ Կան շատ նվիրյալներ, որոնց հետ փորձեցինք աշխատել, բայց ցավոք չի ստացվում, որտեղ մեր գործունեությունը հիմնականում ուղղված է պրակտիկ հայապահպանման, ասենք ունենք թերթ, բարի դպրոց, խումբ, հիմնական հետաքրքրությունները կապված են Հայաստանի այսօրվա խնդիրների հետ։ Չէ՞ որ մենք վերջիվերջո այստեղից ենք եկել։ Ինչ որտեղ սա է նաև տարբերությունն իրանց հետ։ Մենք շատ է հետաքրքրում այստեղի դեմոկրատիայի խնդիրները, դեմոկրատիայի Արցախի հարց, ջուղայի խաչքարների խնդիրը, որը բարձրացանել ենք Եվրոպարլամենտում եւ բանաձև ընդունվեց մեր ջանքերի շնորհիվ։ Այսինքն ձեր խնդիրը այստեղի հիմնական հիմնահարցերը տանել Բելգիա եւ լուծում տալու հանրության ավելի հասանելի։ Ոչ թե տանել, ուղղակի ապրել այդ ցավով, ինչ որտեղ հնարավորինս կարողանանք մասնակցել խնդիրների լուծմանը մեծ չափով։ Այսինքն եթե կարողանում ենք օգնել ինչ որ մանկատանը, մարալիկում թե ակտիկում, ինչ որ կարողացենք հանգանակություն, շատ պրակտիկ, այսինքն կոնկրետ, շատ կոնկրետ։ Քիչ խոսել, շատ անել մի խոսքով, հա, այս հա, հնարավորինս է քիչ խոսել։ Ունենք Սփյուռքի նախարարություն Հայաստանում, ինչ որ կերպ համագործակցում եք, գիտեք նրանց մասին, նրանք գիտեն ձեր մասին, այսինքն ինչ որ կապ կա։ Հա, իրենք գիտեն մեր մասին եւ հայկական կազմակերպությունների ֆեդերացիան, որը ստեղծվում է, Տիկին Հրանուշ Հակոբյանը ներկա է նրա հանդիպմանը։ Լավ, իհարկե ես ավելի շատ ակնկալիքներ կունենայի, ավելի պրակտիկ կա իհարկե ինչ-որ գործունեություն, ինչ-որ գնահատանք, բայց չգիտեմ, երևի մարդու կամ հայի բնույթն է, որ ավելին պահանջել կամ սպասել, ինքներս էլ պիտի ինչ-որ բան անենք, բայց ես կուզեի ավելի պրակտիկ լինել գործունեությունը, այսինքն գիտեք, իրենց չի վերաբերվում, ընդհանուր մենք չհիշվենք միայն Եվրոպեսիլից Եվրոպեսիլ, մենք չհիշվենք միայն համահայկական որևէ դրամահավաքից դրամահավաք, այլ ավելի լուրջ ընդունվեր այդ փաստը, չէ՞, որ մենք արդեն Բելգիայում ընդհանուր 35,000 ենք մեկ թվականակով, որից ինչպես նշեցի, մոտ 30,000-ը հայաստանցիներ են, մնացածը Պակիստանից։ Այսինքն մենք մի նոր ֆակտոր ենք, մի նոր գործ ունենք, որը ուժ է, որը կարելի է ընդամենը օգտագործել։ Լավ, կա համայնք հասկացողություն, չէ՞, մենք անդադար խոսում ենք հայկական համայնք, Սփյուռք եւ այլն, հա, օրինակ ջհուտների մոտ այդ համայնք հասկացողությունը, որքանով որ ես եմ տեսել եւ լսել, ավելի համախմբված է, այսպես ասենք, հա, ավելի շատ են միմյանց օգնում, նույնիսկ ինչ-որ ընդհանուր ֆոնդեր ունեն, որտեղ ամեն մեկ ամենամեծ իր աշխատավարձից ինչ-որ գումար է տրամադրում նոր եկողների համար, որպեսզի ավելի հարմարավետ դասավորվեն եւ շարունակեն աշխատել, հետո որ նրանք էլ, հա, այդ ամենը անեն։ Մեզ մոտ թույլ է մի քիչ։ Արման ջան, նայեք, եթե համեմատենք իրենց հետ, հրյաների հետ, դա մի փոքր չափազանցված է իրենց կարողությունների, իրենց մոտ էլ կան ներքին բաժանումներ, խնդիրներ, պարակտումներ, դա ես լավ գիտեմ։ Իհարկե մենք միշտ իրենց ենք սիրում օրինակ բերել, բայց պատկի հավատացեք շատ-շատերի աչքում, անման նախքին խորհրդային միության երկրների, մենք հայկական համայնքը դուք ունեն այն կուղերից են, իհարկե հրյականից հետո նման պատկերացում կա եւ դա լավ է իհարկե։ Իհարկե ինչ որտեղ նաեւ այդպես է։ Մենք իհարկե սիրում ենք ձգտել նրանց այդ համակարգին, ինչ որ ներքին է, բան ստեղծել, հա, սիրում ենք համեմատվել դրանով մեզ ինչ որտեղ թերագնահատել, բայց այն համակարգը, որ կա այդ ֆինանսական եւ այլը, ցավոք մենք չունենք։ Միգուցե նրանք ունեն անկեղծ ասած պատկերացում չունեն, գիտեն որ իրենց մեջ էլ պարակտումներ կան, խնդիրներ կան, բայց նման ինչ որ մի բան առայժմ չկա, որ իհարկե շատ լավ կլինի, եթե երևի թե ունենք կարիքը, չէ՞ դրա։ Բնականաբար կհամակարգված գործունեության կարիք, համակարգված ըստիս, որը պիտի ղեկավարվի բնականաբար Հայաստանը։ Բայց մեզ հայերից մի քիչ դժվար է համոզել, որ աշխատավարձի ինչ որ մաս տրամադրենք ինչ որ ֆոնդի, որովհետև միշտ կասկած, որ չի գնա այնտեղ, որ պետք է գնա ի վեր։ Մանավանդ որ ցավոք ինչ որ փորձեր կան եւ մանավանդ ինչ որ դարը ամերիկան նման դեպքեր հետ կապված։ Շահնուր, վերադառնանք ձեր գործունեությունը, որը ծավալում եք Բելգիայում, եւ ձեր խոսքում նշեցիք, որ ձեզ հաջողվել է խաչքար տեղադրել։ Մենք գիտենք բոլորս, որ արտերկրում նույնիսկ 1 սանտիմետր հողի վրա ինչ որ գործունեություն անելը դա ահռելի բարդ գործընթաց է, ինչպես հաջողվեց։ Բավականին բարդ եւ դժվարին բանակցությունների արդյունքում քաղաքապետի հետ, Լեոնադե Թիեժի Անտվերպենի քաղաքապետի հետ, տացվեց այնպես, որ Անտվերպենի ամենամեծ կաթոլիկ եկեղեցի Վիլի Բրոդուսի այդ տարածքում կարողացանք համաձայնեցնել տեղադրել խաչքարը, քանզի խնդիրն այնպեսին է, որ թուրքերը, այո, այս եկեղեցին, այո,
Սայլ մեր խաչքարն է, տեղադրվել է 2003 թվականին, նուարդ միության ջանքերով, նաև բարերը Հովանես Բարսեղյանը Մոսկվայից իր աջակցությամբ, նաև բոլոր հայերը ինչով հնարավոր կարողացան օգնել։ Թուրքական համայնքը նաև իրենց դեսպանատան միջոցով սպագնալիքներ է ուղել մեզ, մեր ընտանիքի հասցեին, նաև շանտաժի ենթարկել քաղաքապետարանին, որ խաչքար չտեղադրվի։ Այն դեպքում, որ բելգիական խորհրդարանը ճանաչել էր ցեղասպանության փաստը, եւ մենք խուսափելով այն փաստից, որ հնարավոր խաչքարը պղծվի, ուզեցինք, որ ավելի փակ լինի, դարպասների ներսում եկեղեցինը, եկեղեցին ներսում նման նախադեպ ընդհանրապես չկա, տեղադրված խաչքարը, այնուամենայնիվ փորձեցին պղծել մի անգամ, այո, այրել են, բարեբախտաբար միայն, այո, բարեբախտաբար միայն ներքևի մասը սևացավ, Եվ դրանից հետո ինչպես հայրս նշեց Գևորգ Մինասյանը, այս խաչքարը ստացավ իր տիպիկ հայկական արդեն կերպը, տանջված, տարապած, ինչ-որ բովով անցած։ Բայց ստացվեց տեղադրել, դարձել է աղոթատեղի, ապրիլի 24-ին անպայման հավաքվում ենք մոմավարության և ոչ միայն, շատ հաճախ կտեսնեք մարդկանց, որ ուղղակի մտնում են հոգու մխիթարանք ստանալու խաչքարի մոտ, որոշակի կենտրոն է դարձել արդեն։ Լավ, մենք շատ ենք սիրում կներես մեր, շատ ենք սիրում խոսել այն մասին, թե այսպիսի հայ ունենք, հա, չգիտեմ, բանկերի միության նախագահն է Ռուսաստանի օրինակի համար, հա, Բելգիայում հիմնական մասը մերոնց ինչով է զբաղվում։ Ամենատարբեր գործունեությամբ, այսպես պայմանական հին հայերը հիմնականում ադամանդագործությամբ, առևտրով, նոր հայերը ամեն ինչով, ունենք, ես աշխատում եմ կառավարության կիցկա ինտեգրացիոն կառույց, այնտեղ մի ծրագրում եմ, եղբայրս քաղաքապետարանում, կան հայերը, որոնք աշխատում են բանկում, նոր սերունդը արդեն ովքեր հասցրել են ավարտել համալսարանները եւ բարձրագույն դիպլոմներ, այո, արդեն ունենք իրավաբաններ, պետական որոշակի կառույցներում, թեկուզ ադմինիստրատիվ, բայց արդեն որոշակի գործունեություն, ամենատարբեր ունենք, մարդիկ զբաղվում են մասնավոր փոքր բիզնեսով, եկող սերունդը շատ ավելի մեզ հույս է տալիս, այն առումը, որ արդեն տիրապետելով լեզվին եւ նաեւ ունենալով տեղական դիպլոմներ, արդեն կկարողանան շատ ավելի ադապտացված եւ ինտեգրված են երեւի։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Ձեր գործունեության համար հուսանք, որ առաջիկա ամիսների կամ միգուցե տարիների ընթացքում, երբ հանդիպենք, խոսենք ավելի մեծ, ավելի համախմբված համայնքի մասին, եւ կարծում եմ, եթե լինեն մարդիկ Բելգիայում ապրող, ովքեր ցանկանան միանալ ձեզ, կարող են, հա, գտնել ձեզ որտեղ։ Ունենք Facebook-յան Edge Նուարդ միության, թերթը բավականին արդեն տարածված է, գիտեն շատերը, մենք գործում ենք։ Կան հավաքներ բարբերական, ասենք, տարբեր երկրներից գան, թեկուզ երեկոներ անցած։ Այո, կազմակերպում ենք, նաև ինքս պիտի Բուդապեշտում հայ երիտասարդության համաժողով է նոյեմբերին գնամ, աշխատում ենք որոշակի արդեն եվրոպական մի կառույց ստեղծել, դա աստված հաջողությամբ պսակվի։ Այս թերթը ամենամիս է լույս տեսնում։ Ամսաթերթ, այո։ Ամսաթերթ։ Եվ ինչի մասին է այն։ Բավականին ծավալուն հասարակական ինչ-որտեղ քաղաքական լուրեր, վերլուծականներ, մեր գործունեության լուսաբանումը Բելգիայում, նույն մշակութային միության, ունենք Նիդերլանդական մի փոքր էջ, Խաչբար մանկական բաժին, Ռոանը Շիրազի բանաստեղծություն, նաև, նաև, Էդուարդ Միրզոյանի մասին, շատ լավ, հայապահպանման մի խոսքով ինֆորմացիայի տարածման տպագիր մամուլը բոլոր դեպքերում մնայուն արժեք է, ինչքան էլ ինտերնետով այսօր ամեն տեսակ ինֆորմացիա կարողանաս գտնել, տպագիր մամուլը իհարկե դա շատ եւ ընթերցել ավելի հաճելի է, բնականաբար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մենք շարունակում ենք եւ տեսահոլովակ եմ եթերում։